Հայտարարագրերի վերլուծության եւ հայտարարագրերի այդ ամբողջ համակարգը, ինստիտուտը, որը գործում է, ինքը իրենից ենթադրում է բավականին մեծ հակակոռուպցիոն գործիքակազմ եւ ռիսկային չափորոշիչների ներդրումը բավականին լուրջ քայլ է, քանի որ ռիսկային չափորոշիչների ներդրմամբ այս համակարգի կանխատեսելիությունը ավելի այսպես բարձրանում է եւ ավելի ռիսկահեն վերլուծություն է իրականացվում, այն շատ ավելի այսպես թափանցիկ եւ հաշվետու համակարգի է բերում այդ հայտարարագրերի վերլուծության համակարգը եւ ես կարծում եմ, որ ոչ միայն հանրության համար, այլ նաեւ հանրային պաշտոն զբաղեցնող անձանց համար, ովքեր հայտարարագիր ներկայացնողներն են, իրենց համար եւս բավականին այդպես կանխատեսելի է դառնում համակարգը եւ ավելի թափանցիկ է դառնում, թե ինչ հիմքով եւ ինչ չափորոշիչների հիման վրա է հանձնաժողովը իրականացնելու իրենց հայտարարագրերի վերլուծությունը։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։